Մարդիկ, այս մանր մարդուկները խանգարում են, որովհետև Ավինյանը ուզում է նստի տակը գրփի այդ փողերը, բայց ինչ որ Արտուր Չախոյան կամ ինչ որ Մեսրոպ Մանուկյան խանգարում են։ Չեն թողում, որ նրանք լիաթոք վայելեն այդ ձեռքբերումները, այդ վայելեն այդ հնարավորությունները, որոնց մասին իրանք անգամ չէին երազում։ Ու պարզ ա, որ այդ մարդկանց բերանը պետքա փակել։ Պարզ ա, որ Արտուր Չախոյանի վրա գործ չեն կարա հարուցեն, որտեվ այդ մարդը ոչ գողացել է, ոչ արել է, ոչ ներգրավված է եղել եւ այլ եւ այլ։ Ինչի համար պետք է ձերբակալեն։ Հետևաբար ինչ պետք է անեն, պետք է ծեծեն։ Իսկ եթե չհանդարտվի, կսպանեն։